kursun. Artisti karanyana herkeler var. Sen oğları et icade petler. Իրականում եղել այդ միջավայրը դե եթե 30 տոնով սուտ են ասում ինչի մասին է խոսքը եթե կարա արգիշտի քարամյան առանց վատը զգալու հերքի 30 տոնողի ու այն ծնողներին որոնց աշվին դեռ ինքը ու իր ընտանիքը գոյություն ունեն ու կոչվում են հայ եթե իհարկե հայ են ո՞նց կարող է 30 տոնով սուտ ասեն որ ինքը ոչ քնչական կոմիտեի ղեկավարի հար իրապահել իրան իր աշխատասենյակում չգիտակցելով կարելի է ասել որ ոչ adekvat վիճակում ապահել իրան ծնողների նկատմամբ ահա բեկելով անձամբ կհետևեմ որ դատվի ասենք դա ինչ արտահայտություն մեր ծնողների հետ դու ծնողներին հրավիրել ես քո աշխատասենյակ որ նախապես ահա բեկես հարկներ է գարիկտե չի էլ ես եմ էլ ու ինչ որ ասում եմ ճիշտ է ասում որտեվ անհարգալից է վերաբերել բոլորիս հետ որից հետո այդ վիճաբանությունից հետո մենք թողինք դուրս եկանք որտեվ պետք չէր էլ իր հետ ինչ որ խոսալ ինչ որ բան անել անիմաստ էր ինչ որ բան ասելը իսկ ճիշտ է որ ռազբորկայը կանչել իր աշխատասենյակ առանձին զրույցելու տղայական ինչ որ զրույցներ վարելու եղել է այդպես բան բայց հələ չեմ ուզում շատ բան ասեմ կնայենք որ կասենք որ պետք լինի եղել է եղել է բայց հիմա չեմ կարա ինչ որ ծնողներից մեկի հետ ակասի էլի ծնողը ակասի էլ ինքը բայց ես էլ հասկացել եմ այն որ նա խոս գոյություն ունի մեծական ու ասացված կա էլի երևի որ ասում են եղունգ ունես գլուխը քորի յարեն տիրոշնա ցավ տալի յուրաքանչյուրս որ է ցավը ապրում ենք այն ու մետ որ եղելա ինքը ավելի ճիշտ կներկայացնի էլի մեկ այդ օրը մտել ենք հարամյանին հարց է տալի մենք ականատես ենք որ դուք երեխաներ ունեք դուք դեր երեխաներին սիրում եք գուրգուրում եք մեր հարցին մինչ որ հարցով եկել ենք դուք պիտի առաջ տաք որտեղ մենք այս տարին նամիսա դու քո երեխային ես սիրում ես սառը քար եմ պատճում